ինքնությունը շատ կարևոր բան է, ու մեզ այդ ինքնությունը ամենաշատ տալիս է հողը, երկիրը։ Արդեն 4-րդ դար է այստեղ եմ եւ որոշել է իրականում ասենք մի քանի բաներ զուգադիպվեցավ կյանքումս, նախ ցանկությունը շատ էր գալ Հայաստան ապրել եւ այսպես ասած հայկական կոլորիտում փորձառություն ունենալ որպես նկարիչի, ապակա եւ այստեղ արվեստագետների հետ անցամ շփվելու, որտեվ Հալեվում արդեն մեր մոտ Հայաստանից միշտ նկարիչներ գալիս էին, ցուցահանդեսներ են կազմակերպում, կամ նաեւ իմ սիրելի հորեղբորը, որը պատմաբան է Երվանդ Կասունի մոտ մեծ անուններ Լևոն Ախվերդյան եւ ակադեմիկոսներ բոլորը այցելում էին եւ ես իրենց այդտեղ արդեն հանդիպում էի, սեղանի անգյունը նստած կարիկատուրներ է անում իրանց զուգահեռ, այդպես ծանոթացել էի եւ իմ համար արդեն ոնց որ մեծ ցանկություն էր եւ որոշում էր, որ անպայման ուզում եմ գամ, այդ ժամանակ նաեւ հրավերք ստացա Հայաստանում առաջին երկիզանկարչության ցուցահանդես այստեղ ունենալ եւ նաեւ մենք 6-յակ խումբ ունեինք 5 սիրիահայ նկարիչների եւ 1 հավելացված այսպես սիրիահայի, որը գյումրեցի մեր սիրելի դասախոս Հրազդան Տոկմաչյանն է եւ հետո որ դարձավ ոչ թե քաղաքացի, բայց հալեբցի, այդպես ասած, միասին այստեղ նաեւ ազգային պատկերասրահում ցուցահանդեսով հրավիրված էինք, մեկ մշակույթ նախագծի շրջանակներում էր։ Դա առաջին հրավերքն էր ու դա ես օգտագործեցի եւ եկա Հայաստան 99-ին ցուցահանդեսները տեղի ունեցան, ամեն ինչ բարեհաջող ընթացավ։ Դրսում փողոցում մեզ տեսնողները ասում էին իմանալով որ արդեն մեր արտաքին դեսքից մեր խոսակցականից որ սպիրկը հայեր ենք, ասում են ինչ գործ ունեք այստեղ եկել եք այս պայմաններում իսկապես մեծ հարցում էր որ ինչու ենք եկել եւ ինչու ես մանավանդ ուզում էի մնալ եւ հասկացա որ եթե քո երկիրն է, բոլոր պայմաններում պետք է մնաս։ Պրոցեսը 2 տարի տևեց, գնալ գալ եւ լիովին հասունացած որոշում կայացրեցի, որ այլևս իսկապես չեմ ուզում գնալ եւ դրանից հետո արդեն 2004-ին իմ բնակարանը վերցրեցի ու այդպես վերջնականապես հաստատվեցի։ Ես տեսնում էի կողքից ովքեր որ գալիս են շատ արագ քաղաքացիության էին թիմում հետ գնում էին սպիրկը ապրում էին Ամերիկաներում, Սիրիայում, Լիբանանում եւ այլն, իսկ ես չուզեցի այդպես անել, մինչեւ 2012 թվականը նոր վերցրեցի։ Պատճառը հետեւյալն էր, կամ իմ որոշումը այն էր, որ առաջին հերթին դառնամ քաղաքացի, հետո ստանամ քաղաքացիություն, որովհետեւ քաղաքացիությունը ստանալը ոչ թե արհամարում եմ, բայց հեշտ էր, եթե հայ ես, իրավունքը դա, բայց իմ բարակային ես ինքս այդպիսի որոշում էի կայացրել, որ առաջին հերթին պետք է դառնամ քաղաքացի, ապրեմ, ստեղծագործեմ եւ այստեղ հիմնեմ լիքը բաներ եւ հետո արժանանամ։ Ինքս ինձ որպես մարդ վերակառուցելու խնդիր ունեի, որովհետև արդեն ոչ թե ապրում էի համայնքում, այլ ապրում եմ հայրենիքում, իմ հողի վրա, եւ դա լրիվ ուրիշ բան է, ես նույնիսկ ասում եմ շատ հաճախ, որ հիմա որ ինձ հարցնեն քանի տարեկան ես, ասում եմ 25-26, նույն է տարիները, որ ես այստեղ ապրել եմ, որովհետև իսկապես մի շրջան կար, որ ես մոռացել էի տարիքային խնդիրը, ինչ որ մի տարիքից հետո հասկացա, որ իմ տարիքը արդեն առաջվանը չէ, 28-ը չեմ, ու դա Հայաստանում 0-ից ապրելու, 0-ից ամեն ինչը կառուցելու խնդիրն է, եւ որ ես եկել էի Հայաստան, երազում էի, որ նկարիչ որպես ցերեկները ես կաշխատեմ, մի ստուդիոյում անիմացիոն եւ երեկոները ասենք գնամ արվեստանոցում կնկարեմ կամ շաբաթավերջին, հասկացա որ պայմանները շատ դժվար են, մեր վարպետները Ռոբ Սահակյանցը, Մուրադյանը, Նարինեն, Նարա Մուրադյան եւ մյուսները բոլորը փորձում էին բանել հայկական անիմացիոն ժառանգությունը եւ դանել առաջ, հասկացա որ խնդիր կա այդ ոլորտում, որտեղ սովետը փլուզվել է եւ այստեղ պահպանվում է մշակույթ եւ մեծ չանք եմ տապում դանելու եւ դա դեպեց գերեւի մի 6-7 տարի որ ես էլ հասկանամ ինչ կարող եմ անել
իհարկե դա միայն այդպես քիչերցերեք մտածելով էլ չէր, ուղղակի թեփքեր պատահեցան կյանքում, օրինակ ոսկե ծիրանը ստեղծվեց, այնտեղ հասկացանք, որ անիմացիա չկա, ընդունում էին, բայց անիմացիայի կենտրոնացում չկար, ստուդիոները քիչ էին, երիտասարդները նեղվում էին, ես ասենք սկսել էի արդեն ինչ-որ երիտասարդների դասընթացներ տալ բարապել, ինչ-որ ես գիտեմ, ես գնացել էի Անգլիայում բարապել էի Aardman Animation Studio-ում 2008-ին եւ 2006-ից արդեն Փարադոնի գաղափարը կար, հասկացանք, որ պետք է նոր շունչ մտցնել, հանրայնացնել, շատ խոսալ ու ինչու՞ չէ միջազգային մասնակիցներին բերել, որ մեր այստեղի մասնակիցները, երիտասարդները, նոր սերունդը չխրճի, չասի, որ մենք կտրված ենք աշխարհից։ Այդտեղից սկսեցի իմ առաջի քայլերը 2006-ին նախագիծը պատրաստեցինք, 2008-ին արդեն ես Քան ֆեստիվալում 2007 քարոզում էի, որ Փարադոնա լինելու, 2009-ին արդեն առաջին քայլը 2008-ին էր լինելու ֆինանսների խիստ բացակայության պատճառով եւ հավատքի բացակայության պատճառով շրջապատի չարեցին 2008-ին սկսեցի արդեն այս տարի կարող եմ ասել իմ 25-ամյակն է իմ ստուդիոյի նաեւ իմ ապրելու հետ կապված հավասար 25 գործունեության 25-ամյակն է եւ առաջին օրվանից էլ շատ հանգիստ ասենք աշխատել եմ քովազների վրա սկսել եմ անիմացիաներ անել հետո 2004-ից հետո արդեն սկսել եմ ուրիշ մարդկանց ընկերների ֆիլմերում անիմացիաներ անել Ինչ որ ես անում եմ մի բան դարբեր է, ճիշտ է որ վերջերս ես դարաձում եմ երկիծատիմանեկար տերմինը, բայց այդ ինչ որ անում եմ ես ոչ համարում եմ երկիծանկար, ոչ համարում եմ այսպես տասական թիմանկարչություն, իմս էքսպրեսիվ գրոտեսկի վրա հիմնված նկարչություն է, որը քանթում է մարդու կանգը, թիմակիցը եւ վերակառուցում է։ Ֆոկուս նկարել եմ եւ երբեք խորտ չեմ զգացել նկարելուց, ու մի զարմացել եմ փոքր ժամանակ, թե ինչ ուրիշներ չեն նկարում։ Հետո որ ես հասկացա, որ չեմ կարող նվագել, երաժշտությունից հեռու եմ, հասկացա, որ ամեն մեկը ինչ-որ մի բան ունի իր կյանքում, չասեմ առաքելություն, բայց մի հատ դաղանդ, մի հատ շնորհք ունի, որը պետք է զարգացնի եւ դրանով արտահայտվում։ Իմս նկարչություններ երևի եւ այդպես մնաց։ Իմ ամենաշատ vocation-չող այդ նյութը հենց թիմանկարն է, թեմքն է, մարդն է։ Դրա համար օրինակ 2003-ին այս շարքից մեծ մասը եւ որ նկարիչների միությունում ցուցանտես էին կարել, սիրիացի նկարիչներ եւ Հայաստանից նկարիչներ միասին, այս մեկը ես որպես մոզաիկ նկարները բոլոր կողքի նկարել է եւ վերան անունը տրել էի ինքնաճանաչում Եվ որ ես նկարում եմ ցանկացած մի մարդ, մեծ մասը 99%-ով բոլորը թեմ արդեն նստած մեր Սոս Սարգսյանը, Ջանիբեկյան բոլորի հետ շփվել ենք, ընկերություն ենք արել այդ պահերին եւ նկարել ենք, նկարելուց ես ինքս ինձ եմ տեսնում եմ թե ինչպես են ինձ վերաբերում, տեսնում եմ թե իրենք իմ հետ ոնց են խոսում եւ ինքնաճանաչողություն է բերում այդ մարդը թեկուզ եթե վատ է վերաբերում ինձ ես դա տեսնելով արտացոլում եմ այդտեղ դրա համար այս շարքը առհասարակ թիմանկար նկարելը գոչել եմ միշտ ինքնաճանաչողություն կամ ինքնաճանաչողության կորզընթաց իմ համար ամենամեծ ներշնչանքի երևի նորություն ասած չեմ լինի բայց թիմանկար նկարիչների համար բայց ես սիրում եմ մարդու հոգին, աչքերը, թիմակծերը, իրենց արտահայտությունները ու շատ հաճախ լինում է, որ հանրային տարածքում որ նստում եմ, աչքերս միշտ մարդկանց վրա է, կողքից ասում են հերիք է նայես, մարդիկ կարող սխալ բան մտածեն, որ sense աչքերդ սրած նայում ես, որտեղ իսկապես հետաքրքիր է, թե իրենք այդ պահին ինչ են անում։ Լինում է, ասենք, որ ճանապարհին կանգնում եմ, որտեղ եթե տեսնում եմ մի զույգ կամ մի երկու մարդ, որ խոսում են, բարձ, հետևում եմ, թե ոնց են խոսում, եւ այդտեղից հասկանում եմ իրար հանդեպ վերաբերմունք ինչ է։ Հայը կարող է ցանկացած տեղել ապրի, եթե ինքը ուժը իրան ներում է, որ ինքը այնտեղ ապրելով ներդրում անի նախ իր համար, հետո որպես հայի եւ իր ընտանիքի եւ նաեւ արդեն իր մայր հայրենիքին
եթե նպատակասլաց է աշխատում, դա խնդիր չի, դա գիտակցություն է, որը շատ կարևոր է, որովհետև ես էլ կարող ունենամ մի ժամանակ, որ ասեմ այս հանքրվան իմ համար փակվել է, գնամ դրսում աշխատեմ, հետ կամ փորձառություն բերեմ, գումար բերեմ եւ այլն։ Բայց միսը, որ գնում ես եւ ասում ես վերջ, ես միացում եմ, մոռանում ես, դա վտանգավոր է։ Այստեղ ապրողի եւ այդ տեսփիրքում ապրողի համար, ինչու հայրենիքի համար կոպիտ ասած այդպես պետք է մտածենք, որովհետև նույնն է, որ ընտանիք չունենաս, նույնն է, որ բնակարան չունենաս, նույնն է, որ ասենք մշակույթ ընդհանրապես կորսնցնես, ինքնությունդ կորսնցնես եւ կարդեսի չնչվես։ Ամեն մի մարդ մի քառակուսի մետր հաշվարկելով հակին մենք տարածություն ենք լցնում մշակույթ, գիտություն, ֆինանս քիչ շատ եւ մեր ներդրումն է, այն որ կարող է արտասահմանում դա նաեւ անել եւ նպատակասլաց ունենալով ժամանակին ընթացքին իր սերունդը մեկը կգա այստեղ թեկուզ եւ ուժեղացնի այդ կամուրջը եւ ի նպաստ հայրենիքի աշխատեն, դա խրախուսելի է։ Հայաստան եւ հայրենիքում ապրելը ամենակարևորն է, որտեղ ինքնությունն է, առանց ինքնության դժվար է առաջ գնալ։